Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք տերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ հերգինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո Եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Զհաց մեր հանաբազոր դու մեզ այսօր։ Եվ թող մեզ զբարդիս մեր, որպես մեկ թողունք մերոց բարդաբանած Եվ մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարեն զիքոյ արկայություն և զորություն և պարք հավիդյանս հավիդենից ամեն։ Իմաստություն հոր Իսուս դուր մեզ իմաստություն սպարիս խորհել և խոսել և փորձել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց իպանից և իգործոց պրգյազ մեզ և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղածս։ Ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 75-րդ Սամոսով Գոհություն կհայտնենք քեզի ով Աստված Գոհություն կհայտնենք քեզի կհրճագենք քո անունդ եւ կպատմենք սքանչելի գործերդ Երբ որ որոշած ժամանակս կա ես արդարությամբ պիտի թադեմ գսե Աստված Երբ աշխարհը եւ անոր բնակիչները սասանին ես հաստատում պիտի բահեմ երկրին հիմերը Սնաբարձներուն գսեմ Գպավե բարձենակ, ամպարիշներուն գսեմ գպավե հբարդանակ։ Թատրեցուցեք ծեր ամպարդաբանությունը քորոզությամբ մի խոսիկ։ Արդարև թադաստանը ոչ արևելքեն գուկա, ոչ արեմուտքեն, ոչ հարավեն, ոչ ալ հյուսիսեն։ Այլ ասված է թադավորը, որ մեկը կխոնարեցնե ու մույսը կբարձրացնե, որովհետև դիրոջ ծերքին բաժակ մգա փարգության թունդ գինիով լեցուն։ Այդ բաժակեն խմել գուտա երկրի բոլոր ամպարիշներուն, որոնք զայն պիտի կամեն իր մրուրովը միասին։ Կալով ինձի ես հավիդյան պիտի ծնձամ, երկով պիտի ներփողեմ մեր հայրերուն Աստվածը։ Ամպարիշներ իրենց ամբողջ հբարդությամբ պիտի խորդակվին, մինչ արդարները զորութենե զորություն պիտի բարձրանան։ Սիրելիներ, այս Սամոսը քանիորդ անգամն է, որ նույնը կգրտնենք։ Միգուցե մեր մտքեն անցնի հետևյալ հարցումը, ասելու համար թե արդյոք ուրիշ Սամոս չկա, որ այս սերտողության սկիզբին կարդանք կամ իբրև աղոթք բարձրացնենք առ Աստված։ Սամոսներ շատ կան սիրելիներ, բայց ինչ կվերապերի մեր սերտողության հատվածին, այս Սամոսը իբրև աղոթք, որ կբարձրացնենք, այնքան կպատճառի տվյալ հատվածին, որ զարմանալիորեն նաև այսօր իր ըսելիքը ունի մեզ մեր յուրաքանչյուրին։ Սամոսը, որում մեջ կներկայացնե Աստուծո ամենազորությունը, որում մեջ կներկայացնե Աստծո արդար թադավոր ըլլալու հանգամանքը, որում մեջ կներկայացնե թե Աստված ինչպես գողքին է այն անձին, որ զրկված մեկտեղ թրված, մեկտի ցկված, անարգված, իրավունքը խլված, մյուս կողմը նաև կներկայացնե այն անձը ամփարդաբանությամբ, հբարդությամբ, քորոզությամբ, որ սակայն կսորվեցնե երկուստեք խոնարհության եւ բարձրացումի հասկացողությունները։ Եվ մեր սերտողության նյութը Դանիելի մարգարեութենը քաղված ուրիշ բան չեն, եթե ոչ ճիշտ այս հանգամանքները ներկայացնող։ Հանգամանքներ, որոնք հատուկ չեն միայն անցյալի այդ անձին կամ այդ անձերուն, որոնց անունները հիշատակված են այստեղ, այլ նաև այսօր մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ Պողոս առաքյալ գեղեցիկ բացատրություն ունի, երբ կսե նույն բանի մասին խոսիլը միգուցե ցանցրույթ պատճառ է շատերուդ, բայց ճշմարտության մեջ հաստատուն կբայեցես։ Այսինքն կնշանակե մեջբերելով եւ օգտագործելով առաքյալին խոսքը, եթե նույն Սամոսն է, որ կգրտնենք ահավասի քանիորդ շաբաթը լալով, միգուցե ասենք կարծեք ուրիշ Սամոսը չկա, ընդհանրակը սակայն մեր մեջ կդպավորե եւ մեզ միշտ կհիշեցնե Աստուծո ինչպիսին ըլլալը։ Եվ ադոր ամանալա այսօրվան Սամոսը թեգուզ գրտնության կնով,
թեկուզ երբեք նույն Սամոսն է որ կգարտանք կամ իբրև աղոտ կբարձրացնենք, բայց մեր մտքերում մեջ միշտ թարմ մնա, միշտ հիշենք եւ ըստ այն ճանչնանք այն Աստվածը, Ստեղծիչն ու Արարիչը, որ Սամոս 2-ին բարերով գսե, մեկը կխոնարեցնե ու մյուսը կբարձրացնե։ Ու մանավանդ հպարտությամբ ապրող մարդուն խորդագումին պատճառը կլա, իսկ արդարությամբ ապրող մարդուն զորություն կբարձրացնե։ Եվ սա կնշանակե, որ երկու խումբի մարդոց մասին է խոսքը։ Ամբողջ Աստվածաշունչ մատյանը այս երկու խումբերը կներկայացնի։ Երրորդ խումբը չկա։ Կամ մենք, կամ անհատապես ես, տուն, մույսը, կամ մենք հավաքաբար, կամ կպատկանենք այս ինչ խումբի, որ հպարտությամբ, գոռոզությամբ, անփարդաբանությամբ լեցուն կյանք կգաբրինք, եւ կամ կպատկանենք այս խումբին, որ արտարությամբ, հեզությամբ, խոնարհությամբ եւ սպասումովը Աստծո արդար Տատաստանին, սպասումովը Աստծո քարուստին, որ պիտի բարձրացնե նաեւ խոնարհները։ Այս մտքով, այս հասկացողությամբ հետևաբար, սիրելիներ, եկեք մեր աղոթքը շարունակենք Աստծո ողորմությունը խնդրելով։ Մեր աղոթքը շարունակենք Աստծո խաղաղությունը խնդրելով։ Մեր աղոթքը շարունակենք Աստծո իմաստություն խնդրելով։ Մեր աղոթքը շարունակենք Աստծո համբերություն խնդրելով։ Որովհետև Աստվածաշունչ մատյանը եւ այս վարակային Հիսուս Քրիստոսի մեր վարդապետին, մեր բրճին ճշմարիտ խոսքերն են, որ այսօր այս բանուն մեր այս կացությանց մեջ այնքան ճշմարիտ են, որ գուքան ասելու այդ խոսքերը, որ օրերը չար են, բայց դուք ձեր սրտերը թող չվհատին, ձեր սրտերը թող չի խռովին, որտեղ ինք մեզ հետ է, խոստացած է մեզ պահել, խոստացած է շուտով գալ, սակայն մինչև այդ բոլորը խնդրենք իր մե, որ մեզի համբերությունը տա, որպեսզի հանգարտ չլատե այդ բոլորի պատճառով մեր հավատքը, մեր հույսը եւ առավել եւս մեր սերը խամրի դգարանա եւ Աստծո հերանանք։ Ընդհակառակը աղոթենք եւ խնդրենք, որ հաստատուն բահե մեզ մեր հավատքի կյանքի մեջ, մեր առաքելության մեջ, մեր հավատարմության եւ մեր հնազանդության մեջ առաստած։ Nunce
ողորմյա Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա Հիսուս բրգիչ մեզ ողորմյա Քու ողորմությունդ, կտությունդ, մարդասիրությունդ կահայցենք մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոս Քու ողորմությունդ կահայցենք, որպեսզի քու ողորմությանդ, կտությանդ եւ մարդասիրությանդ ներես մեր մեղքերը, մեր անօրենությունները եւ մեզ առաջնորդես որպեսզի կարենանք այս ժամանակավոր, այս երկրավոր կյանքը քու կամքիդ համաձայն ապրիլ որովհետեւ իբրև մարդ արարածներ չենք գիտեր ճիշտ ու արդար ու ճշմարիտ ապրելու եղանակը Գաբրինք մեր կյանքը, կփորձենք ապրիլ մեր կյանքը մեր հասկացողությամբ, մեր կամքին համաձայն, մեր ուզած ձևով։ Բայց այդ բոլորի մեջ կարձանակրենք թերություններ, անօրենություններ, սխալներ, որոնց համար է որ գաղութենք եւ կխնդրենք քեզ որ դու առաջնորդես մեզ որպեսզի մեր այս ժամանակավոր կյանքը ապրենք այնպիսի ձևով, եղանակով, որ համաձայն լա քու կամքիդ։ Որովհետև այս երկրավոր կյանքը ուրիշ բան չէ, եթե ոչ պատրաստության առիթ, եթե ոչ ըսկաստության առիթ, որպեսզի կարենանք հավիտենական կյանքը ժառանգել։ Ուստի գաղութենք և կխնդրենք մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, որ յուրաքանչյուրիս իմաստություն տաս, համբերություն տաս, դու առաջնորդես մեզ, որպեսզի մենք կարենանք քու ուզած ձևով, քու կամքի համաձայն կյանքը ապրիլ այնպես որ արժանի ու պատրաստ լանք հավիտենական կյանքը ժառանգելու։ Ունենք թերություններ, ունենանք թերություններ, կարձանանք սխալներ եւ սակայն գտիմենք քու ողորմությանդ, քու սիրույթ եւ հոգածությանդ, որ ներես քավես մեր մեղքերը, բայց նաեւ մեզի շնորհ կտաս, որ նույն սխալ անգամ եւս չգրտնենք։ Եվ մեզ այնպես մօգտագործե, որ օրինակ ծառայենք նաև մեր շրջապատին։ Ահա թե ինչու մեր սերտողությունները լավագույն առիթ են այդ հատվածներեն սորվելու, այնտեղ արձանագրված մարդոց, ղեկավարներու, թագավորներու, իշխանավորներու, ովքեր որոնք կան այնտեղ արձանագրված իբրև թերագադարներ, անոնց կյանքի օրինակը ընդօրինակելու, այդ կյանքի օրինակեն սորվելու որպեսզի նույն սխալը այսօր եւս մենք չգրտնենք, որտեղ անցյալին պատահածները առաքյալը գսե իր աշակերտին Տիմոթեոսին եւ հավատացյալներուն ամբողջ անցյալի պատահած թեփքերը իբրև օրինակ վերցուցեք նաեւ այսօր մեզ յուրաքանչյուրի համար։ Ոստի գաղութենք եւ կխնդրենք, որ մեզի տաս իմաստությունդ, այն իմաստությունը, որպեսզի կարենանք այդ նույն իմաստությամբ մենք ու խոսքերդ, ու պատկաններդ կարենանք կարդալ հասկանալ և կյանքի վերածել իբրև հոգևոր սնունդ։ Այսօր մեր մտքերը այնքան զբաղ են, մեր մտքերը այնքան լեցուն են առօրյա մտահոգություններով, ըսիստաններով, դժվարություններով, նեղություններով, ցավերով ու տառապանքներով, որ ժամանակը չունենք քու խոսքերդ լսելու, կարդալու, ըմբոշխնելու, վայելելու Այսօրվան դժվարությունները այնքան սաստկացած են ու շատացած, որ ժամանակ չունենք պահմկան կառնելու այդ բոլորեն եւ մեր աչքերը դեպի երկինք բարձրացնելու, ուր մեր օգնությունը պիտի գա։
Ուրեմն թող որ այս սերդողությունները արիթ լան մեզ մե յուրաքանչյուրին իմաստնավորի լսողներուն փած ագանչներով, փայծ սրտով ու հոգիով, փած աչքերով կարենանք այդ պատկամներըց այնպես մը լսել, կարդալ, տեսնել, հասկանալ, որ մեզի համար լա արիթ, լավակույն արիթ վերադառնալու քեզի եւ նույն բարերը ըսելու ինչպես ավազակը պիտի եսեր հիշե մեզ երբ դուքաս արկայությամբ Դեր Հիսուս բրգիչ գաղութենք նաև բոլոր այն բարականերուն համար որոնք այսօր ցավի դարավանքի մեջ են, նեղության մեջ են, անբուժելի հիվանդությամբ են բռնված, գաղութենք, որ զիրենք մխիթարես, գաղութեմ, որ զիրենք զորացնես, հաստատուն բայես, համբերություն շնորհես, որպեսզի կարենան այս բարի պատերազմը պատերազմին, հավատքը բահել, ընթացքը ավարտին հասցնել, արժանի լալու համար արդարության մսակին։ Եվ մենք բոլորս պիտի փառավորենք ու Սուրբ անունդ Հավիդյանի մինչև Հավիդյանս ամեն Բարի երեկո սիրելիներ ինչպես քիչ առաջ բացման խոսքի մեջ կամ սկիզբի բաժնի մեջ ըսվեցավ հետևյալը որ Աստվածաշունչ Մատյանը Մեզի կներկայացնե երկու խումբի մարդիկ։ Մարդիկ, որոնք կպատկանին այն խումբին, որոնք կփորձեն իրենց համադառնությունը պահել Աստուծո հետ, ինչ թերություններով, սխալներով թեգուս, եւ սակայն ականջ տալով Աստծո խոսքին, ականջ տալով Աստծո հրավերին, գոչին, ընդառաջելով այդ բոլորին, կվերադառնան իրեն։ Գան նաև մեկ այլ ուրիշ խումբի մարդիկ, երկրորդ խումբի մարդիկ, որոնք թեգուս իրենց սխալներով, իրենց անօրենություններով, սակայն գարձր իրենց սրտերում մեջ, համարորեն իրենց կեցվածքի մեջ, իրենց սկզբունքներուն, իրենց ապրելակերպին, ապրելացևին, գմերժեն Աստծո հրավերը, գմերժեն Աստծո գոչը, որ ուրիշ բան չէ, թե ոչ սիրո արտահայտություն Աստծո կողմէ դրված մարդուն, եւ այս մարդուն, եւ այս մարդուն, եւ այս խումբի մարդոց, եւ մյուս խումբի մարդոց։ Եվ Աստվածաշունչ Մատյան այդ երկու խումբի մարդիկ կներկայացնի։ Եվ այսօր մեզ մե յուրաքանչյուրը կպատկանի կամ այս խումբին, կամ մյուս խումբին։ Չկա չեզոք խումբ, չկա երրորդ խումբ, չորրորդ խումբ, այլ կա այս երկու հիմնական խումբերը, հիմնական այս երկու տարբերակ մարդիկը մարդ արարածները, եւ Աստվածաշունչ Մատյանը մեզ կներկայացնի իբրև այդպիսին։ Եվ անորամարալ միգուցե վերջին այս շրջանին շատ լսեցինք հետևյալ անունը Նաբուկոդոնոսոր, թագավորը Բաբելոնի, գայսրը, որուն անունը երբ մարդիկ կլսեին կսարսափեին, բայց Աստված ինքը գիտե ինչպես մարդիկ պիտի հրավիրե, Աստված գիտե ինչպես մարդիկ պիտի թարցի կերե, պայմանավ սակայն այդ մարդիկը պատրաստական մլան լսելու Աստծո հրավերը։ Խորքի մեջ որտեղ Աստված բոլորը գուզե որ թարցի կան, Աստված բոլորին հրավեր ոչ կուղ է, որտեղ այնպես կգարձենք հաճախ սիրելիներ, որ միայն ինձի կկանչե, քեզ չկանչե կամ հագարակը, մեզ չկանչեր ուրիշները կկանչե, ընդհակառակը, Աստված անխդիր, բոլորը գուզե, որ թարցի կան։ Աստված գուզե, որ մեղավոր մարդը թարցի կա եւ բժշկվի, փրկվի։ Այդ իսկ է խոսքը նաև ամբողջ մարգարեական քիրքերու մեջ երբ որ կգարտանք հետեւյալ ցևով առաջին Եզեկիելի մարգարեության մեջ ես չեմ ուզեր որ մեղավորը գործվի այլ ուզեմ որ թարցի կա եւ բրգվի Եսայի մարգարեության մեջ եթե ծեր մեղքերը ծեր անօրենությունները բազմաթիվ են բավականին են ես պատրաստ եմ այդ բոլորը ներելու մաքրելու սրբելու եւ ծյունեն ավելի ջերմագնելու
Դանիելի մարգարեությունը ավասիկ Նաբուկոդոնոսորի կյանքի օրինակով ամփարդավան հբարտ եսասեր եսագետրոն կյանք ունեցող անձնավորությունը որ հատուկ չէ միայն Նաբուկոդոնոսորին հատուկ է մեզ յուրաքանչյուրին ով անձնասեր չէ խորքի մեջ նախ բոլորս անխդիր անձնասեր ենք միայն մեր անձի մասին կմտածենք հետո երբ որ Քրիստոսով Սուրբ Օգիով Աստծո միջամտությամբ այդ անձնասիրությունը կվերածվի անանձնական սիրության այսինքն մեր անձերեն դուրս ուրիշները սիրելու մեր անձերեն դուրս ուրիշներու մասին մտածելու բայց սկիզբը բոլորս անխդիր անձնասեր ենք միայն մեր եսի մասին կմտածենք միայն մեր անձերու մասին կմտածենք միայն մեր ըրածին մասին կմտածենք եւ ադով կհբարդանանք եւ այդ չեղավ միթե Նաբուկոդոնոսորի վիճակը իր իսկ բարերն են իր վկայությունն է ես Նաբուկոդոնոսորս օրը բալադիս բադշկամը գեցած գտիդեի գսե ամբողջ Բաբելոնը եւ գսեի միթե այս չէ այն երկիրը, այն քաղաքը, այն հարստությունը, այն իշխանությունը, տակավորությունը, որ ես ըրի այս բոլորը։ Եվ նույն բանում գսեց сайн մի եկավ, ասելու համար այս բանում հիմա հու տակավորություն վերջ կգտնե։ Եվ այդ անցած շաբաթ մենք փորձեցինք տեսնել սիրելիներ, թե ինչպես Աստված գմիջամտե մարդուս կյանքի մեջ այնպես մը գտրսևորե իր ծրագիրը այնպես մը կներկայացնե իր այդ հրավեր գոչը մեղավոր մարդուն ամփարդավան մարդուն հբարտ մարդուն դարբեր երևույթներով դարբեր ծևերով երազի ջամփով բայց իր ըսելիքը հասանելի դարձնելու մարդ արարածին եւ հասած ենք այն վերջին բաժինը այդ 4-րդ գլուխ երբ այսական Նաբուկոդոնոսորը գթավանի գխոստովանի թե ով է բարձյալը ինչպիսին է անոր իշխանությունը ինչպիսին է անոր թագավորությունը ինչպիսին է անոր նկարակրային քիծերը ինչպիսին են եւ այսպես կսե ես այդ օրերը լրանանեն հետո կսե Նաբուկոդոնոսոր աչքերս երկինք վերցուցի ու խելքս ինձի դարձավ բարձյալը օրտնեցի քովեցի եւ փառավորեցի եւ ասի որ հավիտյան գենթանի է ու անոր իշխանությունը հավիտենական իշխանություն է անոր թագավորությունը թարեթար կմնա օրեր ճշտաձեր գիշեք օրեր ճշտաձեր 7 ժամանակներ անցնին 7 ժամանակներ անցնել են հետո օրերը գլմնան գլրանան Նաբուկոդոնոսորը ուկա սերու ես օրտնեցի քովեցի փառավորեցի բարձյալը եւ ասի որ անոր թագավորությունը հավիտենական է անոր իշխանությունը թարեթար Սիրելիներ իմիջայլոց երբ Նաբուկոդոնոսորը գթավանի այդ թավանությունը իրեն համար է որ կնշանակե այս օրինակը վերցնենք այսօր երբ որ մենք արաբոդուն գարտնանք եւ արեքագը արևը կտեսնենք եւ ասենք ինչ քեղեցիկ է այս արևը ինչ փայլուն է այս արևը ինչ լուսավոր է այս արևը որուն համար ասած կլա արևուն համար ոչ մեզի համար ինչու եւ ինչպես ինչ կնշանակե որ կնշանակե մենք աչքեր ունենք տեսնելու թե որքան քեղեցիկ է որքան լուսավոր է եւ գլուսավոր է գչերմացնե այս արևը այս արեքագը մենք ասած ենք չենք ասած ինք չի թատրիր արեքակ ըլլալե չի թատրիր լույս տալե չի թատրիր չերմություն տալե եթե այս օրինակը համեմատենք Աստծո հետ երբ կսեմ ես քովեցի բարձյալը արդյոք Աստված կսպասե որ ես զինքը քովեմ ոչ Աստված ինքը կսպասե որ ես զինքը փառավորեմ ոչ Աստված ինքը կսպասե որ ես թավանին որ իր թագավորությունը հավիտենական է իր իշխանությունը թարեթար է ոչ Համա ինչու գնա այդ բոլորը Նաբուկոդոնոսոր գնե իրեն համար
որ կնշանակե, երբ որ կփարավորես Աստված, կնշանակե, կճանչնա, որ այդ Աստվածը փառքի Աստված է, օրհնության արժանի Աստված է, առավել ևս կճանչնա, որ ինք որպես թագավոր իր թագավորությունը ժամանակավոր է, անոր թագավորությունն է, որ հավիտենական է, անոր թագավորությունն է, որ թարեթար է, մեր թագավորությունը, մեր իշխանությունը, մեր հեղինակությունը, մեր հարստությունը բոլորն այս ժամանակավոր են։ Ուրեմն սիրելիներ, երբ որ ես Աստված կթավանիմ, այդ թավանությունս ինձի համար է եւ իմ միջավայրիս համար է եւ ոչ թե իրեն համար է։ Ինք արդեն այդ փառքի մեջն է, ինք արդեն այդ լուսավորության մեջն է, ինք արդեն այդ լույսն է, ինք արդեն այդ կյանքն է, կյանքի աղբյուրն է, բայց այս թավանությունը խորքի մեջ մեզի համար է։ Ի դարբերություն մարդկային մեր քովասանքներուն, մենք հաճախ կսպասենք, որ մարդիկ մեզ քովեն, մենք հաճախ կսպասենք, որ մարդիկ մեզ փառավորեն, որովհետև խորքի մեջ մենք արժանի չենք այդ քովասանքին եւ այդ փառավորումին, բայց կուզենք, որ մարդիկ մեզ քովեն, կուզենք, որ մարդիկ մեզ փառավորեն, մեր անունը միշտ հնչեցնեն, որտեղ մենք այդպես ենք, մարդիկ մեր մասին խոսին, մեր մասին մտածեն, որտեղ խորքի մեջ այդպես չենք։ Աստծո բարակային սակայն բոլորովին տարբեր է ու հակառակն է։ Եվ հետևաբար, երբ որ մենք կթավանենք Աստվածի պրև այդպիսին, այդ թավանությունը խորքի մեջ մեզ ուկա սորվեցնելու, մեզ ուկա հիշեցնելու եւ մեզ ուկա ծանոթացնելու, ջանցնելու, թե ով է այդ արարիչը Աստված ինք, որուն հետ մենք ուզենք այդ կապը ունենալ, որուն հետ ուզենք այդ մտերմությունը ստեղծել եւ ունենալ։ Եվ adorամար գսե Նաբուկոդոնոսոր, երբ այս բոլոր օրերը լրացան, հետևյալ թավանությունը հրի գսե, քովեցի, փառավորեցի, օրհնեցի բարձյալը եւ մանավանդ գիտակցություն ունեցա։ Հիմա սկսա հասկանալ, որ թե ես որքանալ զորավոր եմ իբրև Նաբուկոդոնոսոր, որքանալ հալածեցի, գոդորեցի, հափշտակեցի, քրավեցի, հարստացա, այդ բոլորը եկան ցույց տալու, որ ոչինչ են խորքի մեջ։ Այդ բոլորը ժամանակավոր են։ Մանավանդ երբ գիտակցությունս ինձի վերադարձավ գսե եւ գիտակցությունը ունեցավ, թե այդ բոլոր հոն են, հարստությունն հոն է, երկիրն հոն է, հողը հոն է, բայց ինքն է, որ այլևս ոչինչ է։ Եվ տեսեք ինչ գսե, երկրի բոլոր բնակիչները ոչինչի պես են ու գսեպին եւ անիկա երկնքի զորքերու մեջ ու երկրի բնակիչներու մեջ իր ուզածը գնե ու անոր ցերկին թեմտնող չգա ու անոր ինչ գսես, ինչ գնես ըսող չգա։ Որ կնշանակե որու հաշիվ ունի դալիք Աստված, ոչ ոքի։ Մենք հաշիվ ունենք դալիք։ Հաճախ չենք ուզեր այդ մասին մտածել, ուրիշ հարց։ Բայց խորքի մեջ մենք հաշվետու ենք։ Հաշվետու եմ դիկնոջս, դիգինս հաշվետու է ամուսնույն, զավակներս ծնողներուն, ծնողները իրենց ծնողներուն, վարպետը ավելի մեծ վարպետին, պաշտոնյան վարպետին, գործադիրոջ եւ մեկը մյուսին հաշվետվության հասկացողություն մտա։ Հաշիվ տալու, որ ինչ ըրիր, ինչու ըրիր, ինչպես ըրիր։ Բայց Նաբուկոդոնոսորը ուկա երբես է։ Ով գրնա անոր ցերկին թեմ տնել եւ ով գրնա անոր ասել, թե ինչ գնես։ Չէ՞։ Եվ որ Նաբուկոդոնոսորին խոսեցավ եւ ասավ այսօր կուտակավորություն վերջ կգտնե։ Ով գրծավ ասո ասել, որ ինչու այդպես գսես։ Եվ կամ ընդհանրապես Եվ որ գսե Աստված այնպիսի բաներ գնե կամ ինչ որ գնե, ով գրնա իրեն հարց տալ, հարցում հարցնել եւ ասել, ինչու գնես, ինչ գնես։ Ոչ ոք։ Ինչու։ Որտեղ ինքը ո՞ե մեկուն հաշվետու չէ։ Որտեղ ինքն է դերը։ Ինքն է այս բոլորին դերը։ Ինքն է այս բոլորին ստեղծիչը։ Եվ այս արտահայտությունները սիրելիներ, արիտներ են Նաբուկոդոնոսորին
Եվ Նաբուկոդոնոսորի նման մարդ արարածին գիտակցելու եւ ասելու, թե ով է արարիչը, ճանչնալու, թե ով է արարիչը։ Եվ այս երևույթը ուրիշ բան չէ, թե ոչ խոնարեցնել է անձը այդ արարիչին դիմաց։ Այսինքն դա նշանակե խորքի մեջ մենք բոլոր բնակիչները, գսե երկրի բոլոր բնակիչները ոչինչի պես կսեպվին անորքով։ Խորքի մեջ ոչինչ ենք մենք, ինչ ենք։ Մենք ինչ ենք։ Հարուստ ենք։ Ինչ ենք։ Իշխան ենք։ Թակավոր ենք, գայստ ենք, ինչ որ ենք։ Այդ բոլորը ժամանակավոր է, հետո գավառնի ամեն ինչ։ Եվ ինչու է սկիզբին սա անոր թակավորությունն է, որ հավիտենական է, անոր իշխանությունն է, որ թարեթար է, մերը ժամանակավոր է, անորը հավիտենական է, մերը քնայունն է, անորը մնայունն է։ Եվ այդ հասկացողության տակ հետևաբար մենք խորքի մեջ ինչ ենք, ոչինչի պես կսեպվենք անոր դիմաց։ Այն ադեն խելքս ինձի դարձավ, իմ թակավորությանս բադիվին հետ իմ պարկս և բայեչությունս ինձի դարձան, և իմ խորհրդականներս ու մեծամեծներս զիս բնդրեցին ու իմ թակավորությանս մեջ հաստատվեցա և ինձի ավելի մեծ վեհապարություն տրվեցավ։ Ուրիշ բան չէ, թե ոչ Քրիստոսի խոսքերն են, ով որ ինձին կխոնարեցնե, պիտի բարձրանա, իսկ ով որ ինձին կբարձրացնե, ինքզին կբարձրացնե, պիտի խոնարի։ Եվ ահավասիկ, երբ որ դերը Աստված դեսավ Նաբուկոդոնոսորին հբարդությունը, դեսավ Նաբուկոդոնոսորին ամփարդավանությունը, ուզեց, որ Նաբուկոդոնոսոր թարցի կա։ Եվ հիմա պիտեսեք ինչպես անցել անգամին այդ հարցումը հրինք մենք։ Գարելի բաներ են, որ Աստված ինք թարցի հրավեր գոչ ուղե Նաբուկոդոնոսորի նման մեգումը, այո, մարդկային մեր մտածողությամբ, մարդկային մեր չափանիշներով անընդունելի է։ Անցմը, թակավորմը, գայսմը, փռնադերմը, ինչ որ գուզեք կոչեք, ինչ որ անուն գուզեք տալ դվեք։ Մեկը որ սպանեց, մեկը որ գոդորեց, մեկը որ քաղաքներ այրեց, մեկը որ Աստծո անունով շինված դաջարը գործանեց, անորը սպասները փոխցավ, այլ խոսքով հապշտակեց տարավ դեպի Փափելոն, այս բոլորը ընել է հետո։ Աստված դագավին հրավեր գոչ ուղե արիտա Նաբուկոդոնոսորին թարցի քալու, այո, ինչու, որովհետև Աստված սեր է, Աստված չուզեր, որ մեղավոր մարդը գործվի, այլանոր թարցը և բրգությունը։ Սիրեներ, հարցը Նաբուկոդոնոսորը չէ, հարցը այսօր ես ուտում ենք, մենք ալ մեր արարքներում մեջ մեղավորներ ենք, մենք ալ մեր արարքներում մեջ անօրեններ ենք, մենք ալ մեր արարքներում մեջ մեր չափանիշներով, մեր սահմաններում մեջ արժանի չենք։ Այս դեսեք Աստծո ողորմությունը, դեսեք Աստծո սերը, Աստծո քութը, Աստծո մարդասիրությունը, որովհետև Նաբուկոդոնոսորի գողքին նաև կա Բաղդասար թագավորը, որ այս բարակային պիտի ցնցվենք և որ լսենք, թե ինչպես կրնալալ Նաբուկոդոնոսորին դրվավ արիթ, Բաղդասարին չդրվեցավ այդ արիթը։ Ինչու, որովհետև Բաղդասարը արիթ ուներ։ Ուր էր այդ արիթը, երբ էր դրված այդ արիթը, Նաբուկոդոնոսորը ինքը արիթ էր, Նաբուկոդոնոսորը ինքը օրինակ էր, և ադոր համար քիչ որ լայն դիտենք, ավելի ընդարձակ դիտենք հայացքը, մեր նայվածքը, ընդհանրապես մեր շրջապատին սիրելիներ։ Եվ ադոր համար որքան այժմեական է Աստծո խոսքը, որն համար հավիտենական է կնշանակե նաև Աստծո խոսքը, եթե ինք հավիտենական է Աստված, եթե իր թագավորությունը հավիտենական է, կնշանակե իր պատգամներն ալ հավիտենական են սիրելիներ։ Ուրեմն կնշանակե այս պատգամները այսօրվան, որ մենք կգարտանք Դանիելի մարգարեության գրքին մեջ են, կնշանակե նաև այսօր մեզ մեր յուրաքանչյուրին այդ պատգամը ունի փոխանցելիք։ Որտեւ այսօր ալ մեր մեջ Նաբուկոդոնոսոր կա, մեր մեջ ասելով ոչ թե մեր մեջ, յուրաքանչյուրիս մեջ։ Յուրաքանչյուրի մտածողության մեջ Նաբուկոդոնոսորյան գիծեր ունենք մենք։ Յուրաքանչյուրիս մտածողության, դրամապանության եւ ապրելակերպի մեջ Բաղդասար թագավորի նման գիծեր ունենք մենք։ Բայց հարցը հետևյալի մեջն է, որ կգայանա։ Որքանով կանտրատարնանք այդ բոլորին, որքանով ականջ կուտանք Աստծո հրավեր գոչին, ապաշխարության, վերաթարցի,
Անորոմարալ այսօր այնպիսի աշխարհներում մեջ ենք, լուրեր կլսենք, լուրեր կմեկնաբանենք, լուրեր կվելուծենք, քաղաքական, տնտեսական, ընկերային, բայց տեսեք Նաբուկոդոնոսորը ինչ ասել։ Ինք է որ գնե, ինչ որ գնե, որու որ ուզե, ինչ որ ուզե անել գնե, եւ մեկը չկա, որ իրեն հարց տա, ինչու գնես, ինչպես գնես։ Եվ առավել եւս հիմա ես Նաբուկոդոնոսորս երկնքի թագավորությունը եւ թագավորը կկովեմ, կբարձրացնեմ ու կփառավորեմ, որովհետեւ անոր բոլոր կորձերը ճշմարիտ են, ու անոր ջամփաները, որ կնշանակե թադաստանները, արդար են, ու անիգա կարող է ամփարտավանությամբ քալողները ցածնելու։ Անոր կորձերը ճշմարիտ են, թադաստանները արդար են։ Այս անարդարորեն վճիր չի տեսնել դերը սիրելիներ։ Երբեք չսենք այնպես արդար էր, այսինչ այսպես եղավ, արդար էր, ուր է արդարություն։ Մարդկային արդարության մասին չէ խոսքը։ Աստուծո արդարության մասին է խոսքը, որ Նաբուկոդոնոսորը գուքա եւ է իր մորթին վրա ազգացած, ինք փորձառություն ունեցած։ Եվ որ ասված այդ վիճակին մատնեց Նաբուկոդոնոսորը գիտակցություն ունեցավ, թե ինքը խորքի մեջ արժանի է անոր, որպես ինք գիտակցի, ինք վերադառնա, ինք արթնա այդ ամփարտավանութենեն, ինք ամփարտավան էր, ինք հբարդ էր, քորոզ էր, եսասեր էր, եսագետրոն, ես ըրի, ես հաղթեցի, ես գործանեցի, ես հապշտագեցի, ես։ Եվ ասված կսե կարող է ամփարտավանությամբ ապրող մարդուն ցածնելու։ Այսօր կան, այսօր կան։ Այսօր կան մարդիկ ամփարտավանությամբ, քորոզությամբ, հբարդությամբ, այո կան։ Ասված գրնա ցածնել, ասված գրնա ցածնել։ Իսկ եթե հարցնեք հիմա ինչու չի ցածնել, հիմա ինչու չի միջամտել, արդյոք չի միջամտել։ Արդյոք ժամանակն է կամ ժամանակը չէ, որ միջամտել կամ ոչ։ Անորոմարալ Աստվածաշունչ Մատյանը այս հարցումին համար ունի հետևյալը. համբերությամբ սպասեցի եւ Աստված ինքը տվավ ինձ պատասխանը։ Համբերությամբ սպասեցի եւ Աստված ինքը միջամտեց։ Եվ այդ ասկի առաջացինք, եթե Աստված կհամբերե, չի միջամտե, վերջ չի դար, Բոհոսարակյալը գտիդե ինչպես, գտիդե որպես Աստուծո համբերադարությունը, որպես փրկության առիթ, որպես ապաշխարության առիթ, որպես վերադարձի առիթ, որ հանգարց չլա թե որոմը քաղաք ժամանակը ծորենալ վնասվի։ Եվ տեսեք ինչով գավարդի այս գլուխը, այս հատվածը, Աստված ինքը կարող է ամբարտավանությամբ քալողները ցածնելու։ Այս հատվածը այստեղ չավարտի։ Պատմությունը միգուցե գավարդի Նաբուկոդոնոսորի բաժինը, բայց կյանքը կշարունակվի։ Եվ անորոմար Նաբուկոդոնոսորի կյանքը կդառնա պատմություն, բայց այդ պատմությունը կդառնա օրինակ քարիք սերունդին, եկող սերունդին, հաջորդ սերունդին։ Եվ այսօր մենք որպես հաջորդ սերունդ որքանով կապված ենք, որքանով կգարթանք, որքանով կսերդենք պատմություն։ Մենք ընդհանրապես պատմություն կսերդենք, պատմություն կգարթանք որպես թիվ թվական անձեր, անձնանուններ, թեփքեր, բայց այդ պատմությունները նաև ըսելիք ունին։ Ինչպես Բոհոսարակյալը գսե, անցյալի պատահած թեփքերը օրինակ վերցուցեք այսօր յուրաքանչյուրին համար։ Մենք օրինակ կվերցնենք, նույն սխալը նորեն կգրտնենք։ Ընդհանրապես պատմության հետ շատ աղերս կապ, անմիջական սերտ կապվածություն չեն գալ ուզեր ունենալ,
եւ գորագենք որպես իմ պատմություն է, անցյալի պատմություն է, մենք այսօր ուրիշ ենք, մենք այսօր նոր ժամանակահատվածի մեջ ենք։ Սիրելիներ, իմաստունները գիտեք ինչ կսեն։ Կսեն, անցյալ չունեցողը ներկա եւ ապակա չի գնար ունենալ։ Անցյալ չունեցողը, այլ խոսքով, անցյալ ունիմ, բայց անցյալիս հետ շատ կապ չունիմ, չեմ ուզեր ունենալ, ուրեմն ներկա եւ ապակա չունիմ։ Որտեւ եթե երբեք այդ անցյալը չկա, այսօր ներկան եւ ապական չեմ գնար ես ունենալ։ Երեքը պետք է լար, որովհետեւ այս օրս ունենայի ես։ Մենք այնպես կգարձենք, որ ամեն օրը օր պետք է որ մեզի ունենանք, այո, բայց այսօրվան, այս օրը կպայմանավորվի եւ պայմանավորված է երեքով եւ առավել եւս արիտը գուտա քալիկին հաջորդին։ Մեկ ժամ առաջ արդեն պատմության էջերու մեջն է, մեկ ժամ առաջ այլևս պատմություն է, անցյալ է։ Բայց այդ մեկ ժամը արդեն ինքնին իր ըստելիքը եւ իր պատկամ ունի իր մեջ փոխանցված, որ ինչպես ապրեց այդ մեկ ժամը, անցնող դակավին մեկ ժամը, ըստ այնմ ապրելու հիման եւ քալիք հաջորդ մեկ ժամը։ Փիլիսոփայությունը չէ, այլ իրավաշտ ճշմարտությունն է, որ հաջող ու մանավանդ այսօրվան սերունդը 2021 2020, 2025, այն ժամանակահատվածի մարդ արարած կոչվածը, որ այնքան հպարտությամբ լեցուն է, որ այլևս գուրցած է այդ հպարտութենեն, չուզեր նայել անցյալին, ու մանավանդ սորվիլ անցյալի սխալներեն, որպեսզի նույն սխալը չգրտնե, եւ այս բացատրությունը ինչու է, որտեղ հատվածը, որ գավարդե է սելու համար, Աստված ինքը, փարսյալը ինքը կարող է ցածնելու բոլոր անոնք, որոնք ամփարտավանությամբ լեցուն կյանք մնե որ գաբրի։ Այս հատվածը որպեսի արիտա ջամբան բանա հաջորդող հատվածին 5-րդ գլուխ, որ Բաղդասար թագավորի պատմությունն է։ Բաղդասար թագավորը իր մեծամեծներեն 1000 հոգիի մեծ գոչում տվավ ու 1000-ին առջև քինի խմեց։ Գոչում կտալի հետո քինի ավելի խմեց։ Բայց քինի խմելը հարցը չէ, որքան քինի են քինոնալը։ Երբ Բաղդասար քինիեն զվարթացավ, այսինքն հաջելի թվեցավ իրեն, այլևս հոն չէ իր գիտակցությունը, հրամայեց, որ իր հորը Նաբուկոդոնոսորին Երուսաղեմի տաճարեն հանած ոսկիե արծաթե անոթները բերեն, որպեսզի իր թագավորը եւ իր մեծամեծները, իր գիներն ու հարճերը անոնցմով խմեն։ Հետաքրական հատված մնե սիրելիներ, որ մեզի կներկայացնե, որ Բաղդասար թագավոր, որ հաջորդներ Նաբուկոդոնոսորին։ Իմիջայլոց պատմական օրեն, երբ որ ուսումնասիրենք, բացի Աստվածաշունչ մատյանեն, Բաբելոնի թագավորության, գայսրության ժամանակահատված եւ թագավորներու ժամանակահատվածները, պիտի տեսնենք, որ անմիջական հաջորդը չէ Բաղդասարը Նաբուկոդոնոսորին։ Նաբուկոդոնոսորին միջև Բաղդասար թագավոր, միջանկյալ ուրիշ թագավորներ ալ եղած են։ Միջատ ըստել ուզեւ, որտեղ Նաբուկոդոնոսորը հայտնի թագավոր էր Բաբելոնի այդ ժամանակահատվածի մեջ, ուրեմն անով ջանցված են, ինչպես մեր բարակային հայ ժողովրդի բարակային, քանի որ թագավորներ եթե ունեցած ենք, բայց նաև կային թագավորներ, որոնք շատ ավելի աստեցիկ, շատ ավելի այսպես ասած իրենց անունը դեղ գրավող հասկացողությունը, անձնավորությունը եղած են։ Նույնպես այս բարակային իր հոր մեծ հոր, այսպես ասած Նաբուկոդոնոսոր թագավորի բերած Երուսաղեմի տաճարեն անոթները արծաթե ոսկի դուրս բերեն եւ անով քինի խմեն։ Սիրելիներ, եթե գրավեցին ոսկին արծաթը, ինչու, որպեսզի օգտագործեն։ Այսօր եթե գողոպտեն բամը, կողնան գահապշտագեն, ինչու, որպեսզի իրենք օգտագործեն։ Նաբուկոդոնոսորի բարակային այդ սպասներ, այդ անոթները քանցարանի մեջ թրակս է, Դանիելի մարգարեության սկիզբին։ Այստեղ, տեսեք, այդ պահված դեղեր են, քանցարաններ են դուրս բերվին եւ օգտագործվին։ Ինչ տամբադեությունը այդ ոսկի արծաթ անոթները, բաժակներ, ինչ որ են, օգտագործվին։ Ինչ տամբադեություն։ Արդեն կողծված են, արդեն հապշտակված են, արդեն գողոպտված են։
Պատերազմին հաղթեցին եւ այդ ամբողջ հարստությունը իրենց հետ բերին փապերոն։ Ինչն է որ գողոպտված է։ Դաջարի անոթները։ Դաջարի անոթները կնշանակե ինչ որ դաջարի մեջ օգտագործվելիք անոթներ էին, անոնք է որ գողոպտված են։ Դաջարի մեջ օգտագործված անոթները որուն համար են։ Աստուծո համար վերաբահված, Աստծո համար օգտագործելի։ Գենեշանագե դրամապանությունը եւ հոգեբանությունը թագավորներ երբ որ գահարցագին եւ այս բարակային Նաբուկոդոնոսոր երբ որ գահարցագի դաջարը կգործանե եւ դաջարի մեջ սպասները անոթները որոնք օգտագործվեին Աստծո համար գահապշտակ է կգողոպտե եւ իր հետ կդանի ծևոմը սել գուսե որ այն ասվածը որ ցեզ պիտի օգներ ուր է այն ասվածը որու անունով դաջարը շինված ուր է թող որ իր դերն է թող պաշտպանե այսօր դույնն է բարակա այսօր դույնն է բարակա այսօր տշտամին հարցակեց այսօր տշտամին հապշտակեց այսօր տշտամին մենք հրամզուտենք ինչպես որ գուզեք այդ մասին չէ խոսքը այսօր դաջարներ այսօր եկեղեցիներ կքանթվին պատերազմի պատճառով կամ թիդմամբ հարցակումով կամ հապշտակությամբ այլ խոսքով ըսել գուզեն ուր է այն աստվածը որ դուք կպաշտեք եթե զորավոր է թող մեզ գեցնե եթե զորավոր է ամենակարող է թող մեզ չարդոնե որ այս բոլորը ունենք սերեներ Աստված հետո է որ պիտի միջամտե Աստված այդ քարերենին համար պիտի չի միջամտե Աստված այդ ոսկին եւ արձատին համար չէ որ պիտի միջամտե այլ անոր օգտագործման եղանակին եւ այդ թիդումին որ թակավոր այս անգամ պիտի նե եւ թակավոր երբ որ գսեք անչել դվավ եւ սա այդ սպասները դուրս հանեցեք որովհետեւ անով խմենք գնշանակե անարգել արդեն ապշտագեցի շատ աղայ բայց երբ որ հիմա Աստծո անունը կանարգես Երբ որ այսօր այդ քու մեջ այդ հբարդությունը, այդ ամփարդաբանությունը, այդ քորոզությունը, այդ եսասիրությունը այնքան գզորանա քու մեջդ։ Ահա այն ադեն է, որ Աստված կմիջամտե եւ ինչու է որ Աստված Նաբուկոդոնոսորը օգտագործեց իբրև օրինակ։ Նաբուկոդոնոսորը իբրև օրինակ։ Ամբողջ միջավայրին, ամբողջ շրջապատին։ Որպեսզի քալիք սերունդները գարթային ոչ թե միայն Նաբուկոդոնոսոր թագավորի, այսպես ասած, հաջողություններու մասին, թե ինչպես քնած քրավեց, հաղթեց, բարդության մատնեց, այն նաև Նաբուկոդոնոսորի մեկ այլ ուրիշ բաժինը կյանքին հետ վերաբերող, ինչ որ Նաբուկոդոնոսորը ինքը կվկայի այդ մասին։ Այլ խոսքով Նաբուկոդոնոսորի խոնարհումը, Նաբուկոդոնոսորի ապաշխարության հրավիրվելը, Նաբուկոդոնոսորի մեղքերու զղջումը, խոստովանությունը եւ Աստծո մեջ ողորմություն գտնելը, որպես օրինակ քալիքին։ Բայց եկուտես, որ քալիք սերունդը, քալիք եկող թագավորը, հաջորդ թագավորը, որքանով գիտակ, զգոն, արթուն, որ գարտար անցյալի թագավորներու եւ այս բարակային Նաբուկոդոնոսորի կյանքի օրինակը Եվ անով նաև իրեն համար թարս վերցնելու ընդհակարակը քինովցավ եւ այդ մեծամեծները որ հրավիրած էր խնջույքի անոնց հետ միասին խմելու, քինովնալու եւ ճաշտելու իրենց չաստվածությունները Ուստի Երուսաղեմի եղող Աստծո տան դաջարեն հանված ոսկի անոթները փերին թագավորն ու իր մեծամեծները գիներն ու հարջեր անոնցով խմեցին Անոնք քինի խմեցին, ոսկի արձատե բղիցե երկաթե փայդե ու կարե ասվածները փովեցին։ Քինի խմեցին եւ սկսան ճաշտել ոսկի արձատե կարե բղիցե փայդե ասվածները։ Այլ խոսքով երկրպագությունը։ Տեսեք, հարցը միայն քինի խմելը չէ, քինի խմելն է դու քինովնալն է, քինովնալեն հետո այլևս չի գիտեր ինչ պիտի ենե, գիտակցությունը հոն չէ, եւ գնե այնպիսի բաներ, որոնք հաճելի չեն Աստծո։ Քարե բայդե արձատե ոսկի բղինցե աստվածները կոբեցին։ Նույն ժամուն Նաբուկոդոնոսորի բարակային ադեղը սա չէ, նույն ժամուն նույն բամուն Եվ որ գսե ես բալադիս պատշկամը գեցած կտիդեի նույն բամուն Աստծո միջամտությունը Այստեղ ևս նույն ժամուն մարդու ցերկ ելավ աշտանագիտեն թակավորական բալադի բադին ծեպին վրա քրեց թակավոր այդ քրող ցերկը տատը տեսավ
Այնադեն թագավորին գույնը փոխվեցավ ու անոր խորհուրդները զանիկա խռովեցուցին, ինչպես որ Նաբուկոդոնոսորի բարակային խռովեցուցին, ցեներ անոր համար պատմություն դարձնակրվի, որպեսզի գալիք սերունդները գարտան, Նաբուկոդոնոսորի սիրտը խռովեցավ, այսօր մենք կգարտանք պատմություններ կգարտանք, չէ, ինչ արձանակրված են այստեղ, շատեր ու կան երկուսեն հեքիաթներ են, մարդիկ արձանակրած են, առասպելներ են, շինձու պատմություններ են, Նաբուկոդոնոսոր անունը շինձու չէ, Բաբելոն գայսրությունը շինձու չէ, առասպել չէ, կացեք գարտացեք պատմական գիրքեր գարտացեք, բացի Աստվածաշունչ մատյանեն, բացի Աստվածաշունչ մատյանեն։ Ժողովուրդներու պատմություն գարտացեք, այնտեղ պիտի տեսնեք Նաբուկոդոնոսոր, այնտեղ պիտի հանդիպիք Բաբելոնի գայսրություն։ Եվ այսօր ուր է այդ Բաբելոնի գայսրությունը։ Այսօր ինչ գայսրություններ եկած ու անցած են։ Ուր են այսօր այդ գայսրությունները։ Ինչպիսի ավարտ վաղճան են ունեցած անոնց գայսրերը, ահավասիկ լինն է բարական նաև Նաբուկոդոնոսորին և կամ Բաղդասար թագավորին։ Եվ ահավասիկ այն ադեն թագավորին կույնը փոխվեցավ, անոր խորհուրդները զանիկա խռովեցուցին, այնպես որ մեջքին հոդվածները կքագվեին, վախեն, ինչպես հաջող կսենք չէ, վախեն մեր ոտքերը կթուննան, կսկսենք, այսպես ասած, կարծեք այնպիսի տակտամի մեջ ենք, որ այլևս ի վիճակի չենք ոչ մտածելու, ոչ շնչելու, ոչ գործելու։ Ձունգերը իրար կզարնվեին, թագավորը բարձրացեն աղաղագեց, որ հմայողներ, քաղթյաններ, փախտնայողներ կան, ինչպես որ նաև հրամայեց Նաբուկոդոնոսոր։ Ի տարբերություն Նաբուկոդոնոսոր նաև գանչեց ով Դանիելը, որուն ներսեցին ասվածներով հոգին գար։ Բաղդասար, թուն լսած էիր այդ մասին, բայց չրիր ինչ որ լսեցիր։ Թագավորը Բաբելոնի իմաստուններուն ըսավ, ով որ այս քիրը գարթա ու անոր մեկնությունը ինձի իմացնե, ձիրանի պիտի հագնի ու անոր բարանոցը ոսկի մանյակ պիտի տրվի, եւ թագավորության երրորդ իշխանը պիտի ելլա։ Ուստի թագավորին բոլոր իմաստունները եկան, բայց չգրցան գարթալ ու անոր մեկնություն թագավորին իմացնել։ Այն ադեն Բաղդասար թագավորը սաստիկ խռովեցավ ու երեսին կույնը փոխվեցավ։ Անոր մեծամեծներն ալ սարսափեցան։ Թագուհին թագավորին ու անոր մեծամեծներուն խոսքերը իմանալով գոչունքի բալադը եկավ ու ըսավ. Ով թագավոր, հավիտյան ողջ կեցիր, քու խորհուրդներդ քեզ չխռովեցուցնեն ու երեսիդ կույնը թող չփոխվի։ Քու թագավորությանդ մեջ մարդ մը գա, որուն ներսիդին սուրբ աստվածներուն հոգին գա։ Թագուհին է, որ կու կա հիշեցնելու թագավորին, որ կու թագավորությանդ մեջ այսինչ մեկը գա։ Չէ որ թագավորը ինքը գիտե, թագավորին գիմացնեն ամեն ինչ, բայց թագավորին միտքը չգավ։ Թագավորը չէ որ գարտացած էր իր անցյալի, եթե գարտացած էր իր մեն նախորդող թագավորներու կյանքը, կենսակրությունը, վստահ գարտացած էին սիրեներ, գարտացած էին, անով դաստիարակված էին, լսած էին այդ բոլորի մասին, բայց բավարար պիտի չլա միան գարտալ լսել, նախ առաջին պետք է գարտալ ու լսել, եւ սակայն բավարար պիտի չլա միան գարտալ ու լսել, եթե երբեք մեր այդ գարտացածը եւ այդ լսածը պիտի չգարենան կյանքի վերածել։ Քու հորդ օրեր անոր վրա լույս հանջար եւ աստվածներու իմաստությանը պես իմաստություն տեսնվեցավ եւ քու հայրդ Նաբուկոդոնոսոր թագավորը զանիկա մոքերու, հմայողներու, քաղթյաններու եւ փախտնայողներու վրա իշխան դրավ։ Քանզի այն մարդուն կով այսինքն Դանիելին, որուն անունը թագավորը Բաղդասասար դրած էր, քերազանց հոգի, գիտություն եւ հանջար գա երազները մեկնելու, արյացվածները հայտնելու ու դժվարին խնդիրները լուծելու։ Դանիելը թող գանչվի ու անիկա մեկնությունը թող բացատրե թագավորին։ Այն ադեն Դանիել թագավորին առջև տարվեցավ, թագավորը խոսեցավ ու Դանիելին ըսավ. Իմ թագավոր հորս Հրեաստանեն բերած Հրեաստանի քերեներեն եղող Դանիելը տունես արհամարական ոչ։ Նաբուկոդոնոսորը զինքը պաշտոնի է գարկած, տեսեք արհամարական ոճը Բաղդասար թագավորին։ Իմ հորս Հրեաստանեն բերած
Հրեաստանի քերիներեն եղող Դանիելը դուն ես։ Որտեղ քեզ համար լսեցի, որ քու ներսիտիդ ասվածներու հոգի գա, եւ քու կողդ լույս հանջար եւ իմաստություն։ Հիմա իմ արջևս իմաստուններ հմայոններ բերվեցան, որպես այս գրվածը գարտան ու բացատրեն, բայց չգրցան։ Ես քեզի համար լսեցի, թե մեկնելու եւ դժվարին խնդիրները լուծելու կարող ես։ Եթե դու այս գրվածը կարենաս գարտալ եւ զայն մեկնել, Ծիրանի պիտի հագնիս եւ քու բարանոցդ ոսկի մանյակ պիտի տրվի ու թագավորության երրորդ իշխանը պիտի լաս։ Այն ադեն Դանիել պատասխան տվավ թագավորին ու ասավ. Քու բարգևներդ քեզի թողլա։ Մի գաշարեր։ Գաշարք չեմ ուզեր։ Գիտեք ինչու։ Կգաշարե որպես լավ բաներ ասվի։ Դանիելը լավ բաներ պիտի չսե, որովհետև գիտե ինչ է դրվածը։ Ծիրանի ուտամ, երրորդ իշխանը գարկեմ քեզի։ Քեզի այդ բադիվները քեզի մնան։ Նվերներդ ուրիշին դուր։ Բայց ես այս գրվածը թագավորի պիտի գարտամ ու մեկնեմ։ Ով թագավոր, Փարսիանն ասված, քու հորդ Նաբուկոդոնոսորի թագավորությունը ու մեծությունը եւ բադիվ ու փարք տվավ։ Անոր տված մեծութենեն բոլոր ժողովուրդները, ազգերն ու լեզուները անոր երեսեն գթողային ու գվախտային, տեսեք Դանիելը գի հիշեցնե, եթե չես կարծացած այդ պատմությունը, քեզ հիշեցնեն։ Եթե մորցած ես այդ պատմությունը, քեզ հիշեցնեն։ Չես կարծացած, պատմեմ քեզի, գարտամ քեզի համար։ Եթե կարծացած ու մորցած ես, հիշեցնեմ։ Իր անունեն գվախտային բոլորը գսարսափեին, ասված ինքը մեծություն, կարողություն, զորություն, իշխանություն տվավ, եւ իր անունեն բոլորը գվախտային, ազգերն ու լեզուներ անոր երեսեն գթողային, Անիգա ուզածը կմերցներ, ուզածը ողջ կթողուր։ Անիգա ուզածը կբարձրացներ, ուզածը կցածներ։ Բայց երբ անոր սիրտը հպարտացավ, եսեք այլևս ուր հասավ վիճակը, երբ անոր սիրտը հպարտացավ ու անոր հոգին ամփարտավանությամբ լեցվեցավ, իր թագավորության աթորեն ինգավ ու բադիվա անկի առնվեցավ։ Չես լսած այս մասին։ Մարդիկ չեն պատմած քեզ այս մասին։ Կամ դու չուզեցիր լսել այդ մասին։ Չուզեցիր հետաքրքրվել այդ մասին։ Ինչպես որ հաջող նաև մեզի գտվի այդ պատմությունը, այդ երևույթը սիրեներ։ Մեզ մե յուրաքանչյուրը ճիշտ այդ ընթացքին կանցնենք, բայց չենք ուզեր հաջող մտածել այդ մասին։ Ըսելու համար մեզի չէ պատահած այդ դեպքը։ Նաբուկոդոնոսորին պատահեր է, ով գիտե ինչ ըրեր է, որ Նաբուկոդոնոսորն այդպիսի վիճակի մահանցեր է։ Բայց երբ որ Դանիել գհիշեցնե այս բոլորը, որպես օրինակ լսե Բաղդասար, որ հիմա քեզի նույնը պիտի պատահի։ Հիմա նույնը քեզի պիտի պատահի, արթնցիր։ Եվ երբ անոր սիրտը հոգին ամբարտավանությամբ լեցվեցավ, իր թագավորության աթորեն ինգավ ու բադիվ անգի առնվեցավ։ Անիգա մարդոց որդիներու մեջև վրընդվեցավ ու անոր սիրտը անասուններու պես եղավ եւ անոր բնակությունը վայրի էշերու հետ եղավ։ Արջարներու պես խոտ կերավ ու անոր մարմինը երկնքի ծովով կտրճվեր, մինչև որ գիծավ թե մարդոց թագավորության վրա Փարսիալ ասված գդիրե ու իր ուզած մարդուն անոր վրա գտնե։ Ով թուն Բաղդասար, անոր որդին, քու սիրտդ չխոնարեցուցիր, ինչպես Նաբուկոդոնոսորը երբ որ գիտակցի խոնարեցավ, թուն արբեք էր խոնարեցնեիր, որտեղ Նաբուկոդոնոսորը քեզ համար արիթ էր, Նաբուկոդոնոսորը քեզ համար օրինակ էր, բայց դու չսորվեցար Նաբուկոդոնոսորին, չխոնարեցուցիր, թեև այս բոլորը գիտեիր, այն երկնքի դիրոջ թեմ քեզ բարձրացուցիր, անոր դանը անոթները քու արջևդ փերին եւ թուն ու քու մեծամեծներդ ու գիներդ հարջերդ անոնցնով քինի խմեցիք, թուն արձաթե ոսկե բղինցե երկատե փայդե ու կարե շինված ասվածները քովեցիր, որոնք ոչ կտեսնեն, ոչ կլսեն, ոչ կխոսին, ոչ մեկ բան գիտեն, բայց այն ասվածը, որուն ցերքն է շունչդ եւ որունն են քու բոլոր ճամփաներդ չփարավորեցիր։ Անոր համար այն ցերքը թաթը անոր գոմե գրգվեցավ, որ այս քրվածքը գրեց, այսպես գրված է. Մանե, մանե, թեգեղ Փարսին։ Այս խոսքին բացատրությունը հետևյալն է. Մանե ասված ու թագավորությունը համրեց, զանիգա վերջացուց,
Դեգեր գշիրքով գշրվեցար եւ բագաս գտնվեցար։ Փարսին կնշանակեք ու թակավորությունը բաժնվեցավ, մարերու եւ բարսիկներու դրվեցավ։ Այն ադեն Բաղդասար հրամայեց ու Թանիելին ձիրանի հատուցին, բարանոցին ոսկի մանյակ դրին եւ անոր համար մունեդիկ կանչել դվին, թե թակավորության երրորդ իշխանը եղավ։ Նույն գիշեր Քաղդիացիներու Բաղդասար թագավորը սպանվեցավ, մարերու Թարեթ թագավորը արավ թագավորությունը, երբ հազիվ 62 տարեկան էր։ Աստվածաշունչ Մատյանը վիդեսեց սիրելներ, Զարագս զինչ ուսուցան է, որ կնշանակի այս պատմությունը ինչ կսորվեցնե այսօր մեզ մեր յուրաքանչյուրին։ Կսորվեցնե հետևյալը։ Առաջին նայինք անցյալին, նայինք մեզ մեր առաջ ապրող մարդոց կյանքի օրինակին, նայինք անոնց թերություններուն, սխալներուն, սորվինք, որպեսզի այսօր նույնը չնենք։ Երկրորդ, եթե հբարդությամբ, ապարդաբանությամբ լեցուն են մեր հոգիները, մեր մտքերը, մեր սրտերը, խոնարեցնենք անորդ իմաց, որ ինքն է բարձյալը եւ ինք կնե այնպիսի բաներ, որ չկա մեկը, որ իրեն հարց տա, թե ինչ կնես։ Եվ այս պատմությունը այսօր մեզ մեր յուրաքանչյուրի համար եղած պատմություն է ու քրված պատմություն է։ Բավարար է, որ մենք գիտակցենք, խոնարեցնենք մեր անձերը։ Այո, թերություններ ունենք, արձանագրած ենք, որոշ դեղերու մեջ եսասեր ենք, եսագետրոն ենք, հաճախ ուզենք իշխել եւ այնպիսի ցևով իշխել բռնադիրությամբ, անփարդաբանությամբ, հբարդությամբ, քորոզությամբ, բայց Աստված արիտ կուտա, որ սկաստանանք, արթնանք, դարձիկանք, ապաշխարենք, այսինքն վերադառնանք մեր սխալ ընթացքին, վերադառնանք իրեն, որ կսպասե, ինչպես սպասեց անարակ որդիին, վերադառնանք իրեն, թե չէ շուտով պիտի գա, իր բառերն են, իր խոսքերն են ճշմարիտ, ահա շուտով գուքամ գսետերը, բանանք հայտնությունով անու կիրքի վերջի դողերը, իշխանությունը ցերքի մեջ շուտով գուքա, թադելու ողջերն ու մերածները, որու թագավորությունը հավիտենական է, ու անոր իշխանությունը թարեթար։ Քանի հիմա ժամանակը մեր ցերքն է, քանի հիմա լսեցինք այս պատկանները, Թանիելի հիշեցուց Բաղդասարին, դու նա բոլորը գիտեիր, եւ մեզ հիմա նույնը պիտի ասե, դուք այդ բոլորը լսեցինք, կարդացինք, փորձեցինք հասկանալ, ուստի դարձիկանք, քանի ժամանակը մեր ցերքն է, եւ աղոթենք, որ աշխարհի ղեկավարներ իրենք եւս ինչպիսի թիրքի վրա որ են, ուր որ են, ինչ որ են, նաեւ անոնց համար աղոթենք, որ դարձիկանք, իրենց հոգի բրգության համար, ինչպես մեր հոգիներու բրգության համար աղոթենք նաեւ անոնց հոգիներու բրգության համար։ Եթե դարձի եկան Նաբուկոդոնոսորի նման, Իսկ եթե դարձի չեկան, Բաղդասար թագավորը, աղոթենք։ Բաղաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, իդևե և իքիշելի, ինստիվիդան, իքնալի ճանապար, ինընչել և հարնել զիմ երբեք սասանեցենց, և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղացես, ամեն։